Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով ջոյին կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ, բյութի ֆաբրիկում անցնակացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Բաղունցների 9 հոգանոց ընտանիքի 3-րդ զավակը Հարութը 2023 թվականին Մելինեի հետ կազմեց իր ընտանիքը եւ շարունակեց ապրել մայրիկի բազմանդամ ընտանիքի հետ։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Հարութն իր մեծ ընտանիքի հետ ստիպված եղավ լքել հարազատ Մարտակերտ քաղաքը, որտեղ թողեց տունն ու տարիների արած դրածը։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Հարութը կպատմի, թե ինչպես հաստատվեց բարեկամաբանում ու ինչպես են պատկերացնում իրենց ապագան հայրենիքի այս կողմում։ Հայրենիքի այս կողմում կիսաբաց լուսամուտներից ներս։ Հարութ Բաղունցն է այսօր մեր տաղավարում, դիմավորենք։ Բարի երեկո։ Դուք ձեր ընտանիքի 8 երեխաներից մեկն եք։ Այո։ Մայրիկը ոնց հասկանում եմ միայնակ է ձեզ մեծացրել։ Պատճառը ո՞րն է եղել դրա։ 13 տարի առաջ պապաս մահացել է, իրան սպանել են։ Ինչ են շարակում սպանել են։ Ո՞նց է եղել։ Կռվել է իր այդ իրանացնաչանիկը կռվել է, խփել է, իր հետ կռվել են, խփել են, իմացել է թե մահացած է, տարել է կախել։ Մի վարկյան, ինչով է զբաղվել ձեր հայրը։ Դեն յուղատնտեսության է զբաղվել ցել էլ։ Ում մոտ է աշխատել։ Ուղտասար գյուղում էլ է աշխատելուց։ Գործատուն հարվածել է իրեն, ճիշտ եմ հասկանում։ Կարծել է, որ մահացել է։ Կարծել է, որ մահացել է, կախել է։ Տարել է կախել դարը։ Այսինքն հետքն է փորձել թաքցնել։ Այո։ Ես որքան հասկանում եմ, ձեր ասածը նաև ունի իրավական հիմք այն առումով, որ հարուցվել է քրեական գործ, այո, բացահայտվել է հանցագործությունը եւ այդ անձը դատապարտվել է ըստ էության երկարատև ազատազրկման։ Այո։ Ճիշտ եմ հասկանում։ Այո, այո։ Որքան է դատապարտվել։ Չգիտեմ։ Չեք հետաքրքրվել ձեզ ձեր հոր սպանողը ինչքան է։ Հետաքրքրվել եմ, բայց ոչ մեկ ոչ իման չի ասել ինձ։ Չէ, դատարանում Հարութ ջան, տեսեք, նախ ոնց հասկացանք տվյալ հանցավորը, փորձել է բեմադրել, իբրև թե եղել է ինքնասպանություն։ Ի ուրախություն բոլորի, հանրության շահից էլա դա բխում, հանցանքը բացահայտվել է դատարաններում, որ ուզում է Արցախում լինի, Հայաստանում, Ռուսաստանում եւ այլն։ Քրեական գործերը դռնբաց են, կարծում եմ հիմք չկար դռնփակ քննելու։ Դուք ենթադրում եմ, քանի տարեկան էիք, ձեր ընտանիքից մեկը գնում էր դատական նիստերին, դուժողի իրավահաջորդ։ Հիմնականում մամաս է գնալուց էլ։ Իսկ մայրիկը չի պատմել, որ երբ որ դատավճիռ կարդաց այդ դատավորը, դատապարտել ազատազրկման ընդունեք 15 տարի, այդ թիվը չեք հիշում։ Ոչ։ Իսկ հիմա ազատ է այդ մարդը, երբ է եղել դա։ Տեղյակ չեմ։ Չէ, որ Արցախը տարհանվեց, լսել եք, չէ՞, բոլոր դատապարտվածներին բաց էին թողում եւ տեղեկություն չունեք մի խոսքով։ Չէ, ոչ։ Լավ։ Ձեզ մայրիկը բա ո՞նց է մեծացրել 8-ին։ Ինչով էր զբաղվում։ Գյուղատնտեսությանն է զբաղվել, ծորենի գործ աշխատելուց հայելել։ Այդ գործերով զբաղվելուց հայելել, հետո մի քիչ ես մեծացել եմ, ուժը ես եմ սկսել իր հետ աշխատել, իր հետ օգնել, որպեսզի իմ այդ երեխոցը կարենամ ես պահեմ։ Դուք ո՞ր երրորդն եք ուզում։ Երրորդ։ Ահա։ Ձեզանից մեծ երկուսը կան։ Հա։ Նրանք չէին օգնում մայրիկին։ Ոչ։ Ինչու՞։
Դե ծառա իրանը ծառայությունն է ելել, աղբորը ծառայությունն է ելել, մեծ քրոջս ամուսնացել է ուժ 6 երեխա ու 7-րդ էսա պետք է ծնվի։ 7 երեխա էլ ձեր քույրն ունի արդեն։ Այո։ Դուք չեք մեկնել ծառայության։ Ծառայել եմ։ Դուք էլ եք ծառայել։ Ես ծառայել եմ, 5 տարի ծառայել եմ։ Ես վերջ 16 թվից չէ հենց հիմա էլ ես կրվի զոնում ելել եմ կրվում մասնակցել։ Հա, ոնց հասկացա, դուք 6 ամիս ծառայել եք, հետո պայմանագիր եք կապել, 5 տարով պայմանագիր եմ կապել, որպեսզի իմ ծառայությունը շարունակեմ։ Արդյոք ջան, իսկ այդ սպանությունից հետո այդ հանցավորի ընտանիքը ինչ որ ձեզ օգներ կամ պահանջներ ունեցել եք։ Պահանջները շատ է ելել։ Ես ուղղակի գրեթե համոզված եմ, որ մայրիկը իրավական ընթացք չի տվել, բայց այս դեպքերում զուտ քանի որ մենք հանրային իրազեկման ֆունկցիա ունենք, այդ սպանությունից հետո ստեղ կա վնասի հատուցման հիմք կերակրողին կորցնելու։ Այսինքն դուք եղել եք անչափահասներ, կորցրել եք կերակրողին եւ ձեր մայրիկը կարող էր ալիմենտի կարգով, մանավանդ 7 երեխայեք, որոշակի գումար պահանջեր, որը կգանձվեր կամ չեր գանձվի տվյալ անձի գույքից, եթե ունենար, կարող է ունենար։ Այսինքն ստեղ ընդհանուր առմամբ չծանրաբեռնելով եթերը, ես կցանկանամ նշել, որ ցանկացած իրադրություններ ունենում են իրավական լուծումներ, որոնք որ ամեն դեպքում պետքա դրանցով զբաղվել հենց տեղում։ Ցավոք հետո դա չի կարելի անել, ես կխնդրեմ հանրությանը հաշվի առնել իրենց իրավունքները և իրացնել դրանք։ Այս ընտանիքում տարիներ շարունակ հարևանությամբ ապրող մարդկանցից մեկը, Հովիկ Աբազյան, մեզ հետ զրույցում պատմում է, ինչ իրավիճակում է այնտեղ գտնվել ընտանիքը։ Մազմազավակ ընտանիք, հա, զորով աշխատող կինը իջներ մենակ տուն, տենց լավ չեն ապրելուց էլ, օգնելուց են եղել ընթացքում էլ իսենց։ Երեխաները գիտեն, 8 երեխա պիտի իրան ունենալ, 8 երեխա, ինչքան ինչ ունեն։ Հեն փոքր հիվանդ երեխայա աշոտանը, զորով ապրում էին էլի, մենք եկովիտ օգնում են ինչքան հնարավոր էր։ Որ ինքը եկել ա մեր թալ ապրելու, արդեն ամուսին չի եղել, ասինքն մահացած է։ Համարյա կարելի ասես 24 ժամ աշխատում էր, մենակ կինա էլի, մենք եկովիտ օգնում էինք, որ յոլա գնա։ Տունը պետությունն ա սարքել, որպես բազմազավակ։ Կողից օգնելով, քաղաքապետարան օգնելով, կարևոր գիտես որնա, իր երեխոց տերա էր սյո։ Ամենակարևորը նաև չի թողել իր երեխոց սոված, 24 ժամ աշխատելուց է ելել օգնում։ Օգնում է լրի վեր դաժե փոքր երեխաներ էր օգնում։ Ստեղն դա աշխատում էին այդ հարևանների հայատ, մայատ, սենց էլի տարբեր տեղեր աշխատում էին, որ կարանի բան ուտես։ Ոնց հասկանում եմ, մայրիկը մեծ դժվարությամբ է ձեզ բոլորիդ մեծացրել, իսկ այդ ընթացքում ձեր ուսմանը այլ ցանկություններին ուշադրություն դարձրել են, որովհետև ոնց հասկանում եմ, դուք բոլորդ աշխատել եք մամային օգնելու։ Ես դաժե որ դպրոց եմ գնալուց էլ սովորելուց եմ էլ նաև աշխատելուց եմ էլ։ Ինչ է կարել, ինչով եք զբաղվել։ Քար եմ էլ բարձելուց, գնալուց եմ էլ ծորեն եմ էլ բարձելուց, գարի եմ էլ բարձելուց, տենց աշխատանքը վշնել էլ, օրական գնալուց եմ էլ անասուն պայելուց եմ էլ, որպեսզի կարենամ իմ ընտանիքս պահեմ։ Տեսեք, դպրոց գնալը դեռ սովորել չի նշանակում, այսինքն ուղղակի ներկայությունն է ձեր դպրոցում եղել, թե սովորել եք։ Սովորել եմ, ես ՆԶՊ-ից ես շատ լավ եմ էլ։ Ռազմագիտության մասն է։ Այո։ Որ երեխայի մասին ակնարկեց պարոն Հովիկը, ասելով Աշոտը առողջական խնդիրներ ունի, որ իրանը էպիլեպսիկ հիվանդություն ունի։ Ահա։ Ինքը դեղերով է հիմիկա, դրությամբ դեղերով էլ ապրում։ Ինքը քանի տարեկան է Աշոտը։ 12։ Ինքը չէ դեղերով որ չելել, մենք ենք հենց գնալուց ենք գումարով ենք հենց առնելուց, զորով այդ դեղը հայտարարելուց ենք հենց որպես կարենանք իրան պահենք։ Հաշմանդամություն ունի։ Այդ թղթերը չեն տվել մանը, որ Ղարաբաղից որ մենք եկել ենք, իրանք այդ գիրքը, իրանց գիրքը ման չեն կարացի հանենք։ Բժշկական անկետան նկատի ունեք։ Չեն կարացի հանենք, մնացրան դեղ։ Իսկ ինչև դա ներերություն հասկանալի է, պատերազմից հետո հնարավոր չի է, պատերազմից հետո եւ այդ վերջի դեպքերից հետո սեպտեմբերյան այդ արտագաղթից հետո հնարավոր չի երբ փաստաթղթերը բերել, ինչ որ ինչ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով սա էական չէ, իսկ ինչև դա, այսինքն ինչև այդ սեպտեմբերը։ Ինչև դա ելելա։
Այսինքն միչև դա ձեր եղբայրը ունեցել է հաշմանդամության կարգ։ Ինչ օգնություն ստացել է ինքը։ Պատկերացնում, ինչ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներ կարող են լինել կես տարուց ավել հաշմանդամություն ունեցող անչափահասին, այնտեղ որտեղ նա արդեն բռնի տեղահանվել է, ստիպված եկել է հայրենիքի այս կողմ, չեն կարողանում կազմակերպել փաստաթղթավորում։ Հիմա մենք Հարութին հարցեր ենք տալիս։ Հարութ ջան, քանի տարեկան եք։ Հեսա 24 եմ մնում։ Երիտասարդ տղան, մենք նրան հարցակնում ենք որպես այդ Աշոտի հայրը, այսինքն չակերտավոր ծնող, այսինքն այս տղան սկսենք ձեզանից։ Ես հասկացա առողջ ֆիզիկական առողջական խնդիրները։ Այս տղան փոքր տարիքից դպրոցում սովորելը խիստ կասկածում են, որ տնային աշխատանք էի կանում, մայրիկ օգնում։ Ես տնային աշխատանք էի անում։ Այս տղան անչափահասությունից… Դուք շատ լավ հասկացաք ենթատեքստը, որը ես դպրոց գնալու մասին։ Եվ այս դեպքում, երբ որ մենք հարցեր ենք տալիս եղբայրը անկետա, որտեղից պետք է այս երիտասարդը և ինչու պետք է նա զբաղվեր ու իմանար առհասարակ եղբոր բժշկական փաստաթղթից, հասկանում ենք իր այդ սոցիալական այն նորմաները, որ պետք է սովորի, ազատ, մանկություն, պատանեկություն ունենա, սոված չմնալը, որ ասում են չափանիշը, սոված չեր թողում մայրիկը։ Ես խիստ կասկածում եմ, որ հագեցած, չգիտեմ, մսամը թերքա եղել, միրգ եւ այլ եւ այլ։ Այսինքն առաջին հերթին մեր հյուրը սոցիալապես ինքը զրկված է եղել բազային արտոնությունից, փոխարենը իրան հասարակությունը լծել է այն պատասխանատվությամբ, որ ինքը կարող է ստանձնի մի քանի տարի հետո, երբ արդեն ինքը երեխա ունենա, ոչ թե եղբոր մասին է ինքը մտածել։ Ես վստահ եմ, պարոն Նուրիջանյան, որ հենց հիմա Հարութը առաջին անգամ նույնիսկ լսում է, որ նման խնդիր կա, որ այն ինչ որ իր երիտասարդության կամ պատանեկության տարիներին կատարվել է, դա օրինաչափ չէ, իր կյանքի հաշվին է կատարվել, իր կյանքի ու սոցիալական իր այդ ամեն ինչի հաշվին է դա կատարվել։ Եվ եթե մենք հարցեր ենք ուղղում Հարութին, որովհետև միակ մարդը այս ընտանիքից, ով որոշել է բարձրաձայնել դրա մասին, հենց Հարութն է, ով այսօր ձեր առաջ նստած է բազմոցին ու պատրաստ նաև պատասխանելու այնքանով, որքանով հնարավորություն ունի։ Հարութ ջան, Աշոտ ընտանիքում ամենափոքր երեխան է։ Փոքրից վերևին նա։ Նախավերջինը։ Եվս մի անգամ տարիքը կասեք Աշոտի։ 12 տարեկան։ 12 տարեկան, ձեր հայրիկը մահացել է 13 տարի առաջ։ Այդ փոքրը քանի տարեկան է։ Ինքը փոքրը 11 տարեկան է։ Այսինքն փոքրի հայրը ուրիշ մարդ է։ Ոչ։ Բա ոնց կարող է 13 տարի առաջ մահացած մարդուց 11 տարեկան երեխա լինել։ Չէ, ասեց 13 տարի առաջ։ Այսինքն, տեսեք, Ալեքսը, չէ, Ալեքսը վերջին երեխայի անունը։ Ալեքսը, Ալեքսը որ ծնվել է, ինքը ուժե պապաս մահացած է։ Այո, այսինքն հայրիկը մահացել է 11 տարի առաջ։ 11 տարի առաջ։ Որ թվականին է հայրիկը մահացել։ 2010-ին է։ 10-ը նշանակում է 14 տարի է անցել։ Բայց դուք վստահ եք, որ Ալեքսը ձեր հայրիկի երեխան է։ Այո, իհարկե, իհարկե։ Տեսեք, ինչպես պարոն Նուրիջանյանը նկատեց, իրավացիորեն իսկապես մեր հարցերը շատ դեպքերում կարող ենք մենք չկանգնել այն պատասխանները, որը կարելի էր ակնկալել, օրինակ ծնողից։ Ես պարզապես ուզում եի էլի։ Տիկին Թորոսյան, ես դες ասեմ, մեր տեղեկություններով հայրը մահացել է 2012 թվականին։ Ամեն դեպքում, պարոն Մուրադյան, ուզում եի հարցը հղում էի նրա համար, որ նկատենք, երևի բժիշկ Մանուկյանն էլ կասի, միևնույն է, կնոջ վերարտադրողական օրգանները չեն կարող ամբողջ կյանքում լինել առողջ եւ ամբողջ կյանքում ծնվող երեխայի համար ոչ մի խնդիր չառաջացնեն։ Ես ցավում եմ իհարկե, որ Աշոտ առողջական խնդիրներ ունի, եւ գուցե առողջական խնդիրներ կարող էր ունենալ նաեւ երկրորդ, երրորդ երեխան, բայց այնուամենայնիվ 8 երեխաների ծնունդը արդեն ակնկալում էր, որ երեխաներ ինչ որ մեկի մոտ կարող է լինել առողջական խնդիրներ։ Կնոջ օրգանիզմը հոգնում է, սա ձեր համար չեմ ասում, հավատացեք, սա ասում եմ այն բոլոր կանանց համար, ովքեր մտածում են, որ շատ երեխաների հաշվին ընտանիքը ընդանի։ Ընդունում եմ բոլոր երեխաներին։ Պարզապես մտածում եմ, որ կինը իրեն էլ կարող է խնայել, կինը իր մասին էլ կարող է մտածել։ Քին Թորոսյան, հենց այստեղ է, որ շատ անգամ, տեսեք, մենք բավականին հասկացանք, որ այս ընտանիքում մայրը բավականին բարդ process է անցել, բայց այն հանգամանքը, որ մայրը արդեն իսկ ծննդաբերում է, դա իրանից բավականին լուրջ մեծ դժվարություն է ներկայացնում, եւ հետեւաբար հենց դրանով մայրերը հերոսանում են, այսինքն անկախ նրանից։ Ծննդաբերական մեքենա չի, պարոն Դավթյան։ Չէ, ես հենց դա եմ ասում, պահելնու որա, եթե տեսեք, ումա ես երևույթը, եթե դու պետքա ծննդաբերես կինը,
բայց խնա մի զբաղվի, մյուս երեխան 12-13 տարեկան գնա ֆիզիկական աշխատանքանի, որ փոքրին պահի, դոմինոյի սկզբունքով ծնվում են երեխաներ, ապրում են մյուսին պահելու համար, այտենց մի քիչ համաձայնեք, որ հերոս մայրը նաև պահող մայր։ Դրա հակապաստարկը լինելու է այն, որ ձեր տատու պապերը հենց այդպես ապրել են, բայց միևնույն ժամանակ մոռանում ենք, որ մեր տատու պապերը 2024 թվականին կամ 21-րդ դարում չէ, որ այդ քայլերին գնացել են ու հնարավորություններն ու ցանկություններն ու աշխարհն այս պահին այլ է։ Դադարից հետո մենք կիմանանք այս ընտանիքի պատմությունը շարունակության իմաստով, ինչպես դասավորվեց կյանքը։ Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վարիխների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, գները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հագիստը Levon Travel-ի հետ։ Beauty Fabrique-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabrique-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabrique։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Հայրենիքի այս կողմում արդեն Արցախից եկած հերթական ընտանիք փորձում է հասկանալ ինչպես դասավորվել, դասավորել ու փորձել առաջ գնալ։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս բազմանդամ ընտանիքին, ապա այցելեք մեր պաշտոնական կայք, որտեղ կգտնեք պատմությունը, ինչի շնորհիվ էլ կարող եք կատարել առցանց անվանական նվիրատվություն։ Կամ պարզապես կարող եք զանգարել նաև մեզ օգտագործելով +3 7 4 9 3 49 33 17 հեռախոսահամարը, այն հասանելի է նաև Viber, WhatsApp եւ Telegram հավելվածներում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Հարութ, 2020 թվականին 44 օրյա պատերազմին դուք արդեն պայմանագրային զինծառայող էիք։ Պայմանագրային ծառայող եմ էլ ես, որ պատերազմը սկսել է։ Ես մամայս խափել եմ, որ գնացեք, ես ձեր հետևից գալու եմ, բայց ես չեմ գնացել, իմ հայրենիքումս մնացել եմ։ Իսկ ինչի էիք խափում, որովհետև մայրիկը դուրս չէր գալ Արցախից։ Դուրս չէր գալու, ինքը ես իր խասած ես գիտեմ, որ դուրս չէր գալի։ Ինքը ոչ թե այլ մի անգամս չէր ասել, որ դուրս չեմ գալի։ Ես էդի խստորեն կուղարկեի, որովհետև գիտեի, որ պատերազմա ու ինչ որ շատ բաներ կա։ Որ հատվածում եք եղել դու։ Լիշնի ես եղնիկներում եմ ելել։ Հարութ ջան, պայմանագրային, որ ծառայում եք, ձեր զինվորական հաշվառման մասնագիտությունը ինչ էր, ինչ ֆունկցիա ունեիք։ Ինչ հաստիքում էիք ծառայում։ Տեղյակ եք։ Վայնի բիլետ ունես։ Վայնի բիլետ թողել եմ։ Ես գիտեք ինչ, մի այսպես թեմա կա ինձ համար շատ ակտուալ, որը որ բարոյապես գուցե նաև ճիշտ չի բարձրաձայնելը, բայց ես կարծում եմ, որ խնդիր կա լուրջ։ Պայմանագրային զինծառայությունը վարձատրվող գիտակցված ենթադրում է որոշակի պրոֆեսիոնալիզմ եւ հմտություններ։ Ու ես կարծում եմ, որ իհարկե ես զինվորական գործի հետ չունեմ անմիջական առնչություն, բայց պայմանագրային զինծառայողի առաջնագծում, բացի իր ցանկությունն ու հայրենասիրությունը, պետք է առնվազն իմանա որոշակի աշխարհագրություն, որոշակի ֆիզիկա, որոշակի մաթեմատիկական հաշվարկներ կարողա կատարել։
Այսինքն, եթե մենք ուզում ենք մի օր ունենալ պրոֆեսիոնալ մարտական կազմը, այդքանը չգիտի դուք պահանջում եք։ Չէ, դե տեսեք, այս սկզբունքով մենք ԱՕՆ-ը դնում ենք պրոֆեսիոնալ բանակ, դրա համար էլ ունենք այն, ինչը ունենք։ Այն խնդիր է, որ գուցե շատ ավելի ցածր են սպասումները, ցուցիչները եւ այլն, բայց ոչ բոլորի, որովհետեւ եթե աշխատանք է կատարում, որը անմիջապես զինք զինամթերքի, անվտանգության, քարտեզագրման եւ այլն, դա եթե ոչ պատերազմական իրավիճակում, ապա խաղաղ իրավիճակում այդ դասընթացները չեն անցկացվում, դա է պայմանագրային։ Դե չի անցել ինքը մեկ, երկրորդ ըստ երևույթին ընդհանրապես համակարգային մենք կարծում եմ նկատած կլինեք լուրերով, աշխարհում բանակները արդեն դեպի գիտության կողմ, ոչ թե այդ ռազմահայրենասիրական ոգին է պահում բանակ հզոր երկրների, այլ գիտություն, այսինքն այն զինամթերքը, որոնք որ կիրառվում է, դրանք լաբորատորիաներում, գիտահետազոտական կենտրոններում ուղեղներով են ստեղծում, չէ՞, ոչ թե մարդկանց։ Հիմա արդյոք նորմալ է, որ պրոֆեսիոնալ, ենթադրյալ պրոֆեսիոնալ զինծառայողը ամենայն հարգանքով, օրինակ մաթեմատիկա, էլեմենտար, թվական եւ այլն չգիտի, հաշվարկ անել ցավոք չգիտի, ըստ ձեզ բանակ երկու բան ասեմ ձեզ, նախ մենք լուրջ խնդիր ունենք զուտ մարդ ռեսուրսի հետ, տղա, որը կծառայի, երկրորդը ըստ երևույթին ոչ թե պայմանագրային զինծառայողը, այլ պարտադիր զինծառայությանը անցել ուղղակի պայմանագրային հիմունքներով, կա որ դու չես ընտրում 2 տարի պարտադիր, որտեղ տարբերակներ կային, որ ընտրում ես 6 ամիս հետո, օրինակ 5 տարով ծառայելուն։ Այո, 6 ամիս հետո պայմանագրի։ Բայց ինձ համար տարօրինակ էր, որ դուք չգիտեիք ձեր հաստիքը։ Անկախ նրանից զին գրքույկը մոռացել եք թե վերցրել եք։ Դուք չգիտեք։ Իրանք ընդ վայնկոմատում եկալն է Ղարաբաղում, վայնկոմատում եկալն է, որպես ընդ Որպես ինչ եք ծառայել, ինչ կապ ունի դա։ Ես հիմնական մանում եմ էլ, ռազմետկում եմ էլ ծառայելուց։ Այդ դրա մասին էր խոսքը, որովհետև դուք ինձ համար առնվազն կասկածել եք, որ դուք հարցի պատասխան չունեիք, թե որտեղ ռազմետում եմ ես ծառայել, որովհետև ամեն լեզու գիտեմ ես։ Ինչ լեզվի եք դիրապետում։ Ռուսերեն, որ ամեն ամենը որն է, ռուսերեն, հայերեն, ենթադրում եմ։ Հայ Ռադյան, միգուցե այդ հարցերը մնան անպատասխան, ելնելով հենց այն կարգավիճակից, ինչ որ քաղաքացին պայմանագիր եք ընկել, որովհետև կան ռազմական ոլորտում հարցեր, որոնք ուղղակի պայմանագրային ծինծարողը իրավասու չէ պատասխանել, որովհետև դա կարող է առաջել անվտանգությանը։ Օրինակ լեզուների պահով շատ հնարավոր է քաղաքացին գիտի, օրինակի համար թուրքերեն, չգիտեմ, ադրբեջաներեն եւ այլն, բայց նա այստեղ դա չբարձրացնի, հնարավոր է։ Հնարավոր է ունենա որոշակի հմտություններ կամ պայմանագրային ծառայության ընթացքում սովորի եւ դա իրավասու չլինի այստեղ բարձրացնել։ Դա նշանակում է մեր բոլորի շահերից է բխում հիմա, առնվազն չշարունակել այս խոսակցությունը, որովհետեւ մենք չգիտենք թե ինչ կարգավիճակում է առնվազն վաղը Հարութը լինելու։ Հարութ ընտանիքը շարունակում էր Արցախում մնալ, որ դուք չհասեցիք պարզապես նրանցից թաքուն պահեցիք, ուր եկավ, ուր տեղափոխվեց մայրիկը։ Իրանք տեղափոխվել են Հայաստանը, ստեին տեղափոխվել, ես էլ մնացել եմ Ղարաբաղ։ Տեղյակ էիք նրանց որպիսությամբ, ուր են, որտեղ են տեղավորվել։ Այո։ Ուր էին։ Իրանք Արտաշատ են ելել մնալուց։ Արտաշատ մնալ եկել են, վարձովել են մնացել ամիսի 50,000-ով, վարձով են ելել մնալուց։ Վարդան Աբրահամյանի հետ այնտեղ է հենց ծանոթացել մայրիկը։ Այո, իրաստունն էլ են մնալուց։ Վարդան Աբրահամյանի հետ նաև մենք ենք զրույց ունեցել, դա ձեր մայրիկի ու ընտանիքի հյուրընկալներից մեկն է եղել։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արաքսիա Գրիգորյանը իր ընտանիքով տեղափոխվել է Հայաստան։ Իրանք ապրելուց ելել իմ տուն, ես այդ վաղ ծանոթ կար, որ բերում էր ժողովրդին։ Զանգեց ինձ, ասես տունը ազատա, տուն տալի իրանց։ Կատենս տվեցինք, եկան նստեցին։ Տնով ամեն ինչով ապահովել ենք, ապրել են մինչև նոյեմբերի տենց 9-ը։ Տենց որ պատերազմը վերջացավ, բոլորով ենք գնացել Ղարաբաղ, Մարտակերտ, ես էլ եմ մնացել եղել։ Որ ասեմ, ծեր առաջին հայացքից էլ սուտ կլինի, ուղղակի համակրեցինք էլ իրար։ Ուտել ծանոթացանք, շփվեցինք, զգացինք էլի, որ ասենք իրար հանդեպ համակրություն ունենք։ Դե բազմազավակ մայրը իրան պետք էր մեկը, որ երեխաների մասին հոգ կտաներ, ոչ թե ֆինանսապես, ֆինանսական հենց մի կողմ էլի, ասենք այնտեղ նյութական բաներ կա, ֆինանսականից ավելի կարևոր էլի։ Ամեն ինչով ասենք ես իր երեխերքին հոգ եմ տարել։ Այսինքն Վարդանը դարձել է ձեր մայրիկի կողակիցը, բացի հյուրընկալ լինելուց։
Դուք դրա մասին երբ եք իմացել, պատերազմից հետո։ Ես 2020 թվականին եմ ես իմացել, որ եկել եմ ստեից եմ իմացել։ Դուք ինչի, ո՞նց եք եկել այստեղ։ Ես պապուծի եմ եկել ստե հասել, որ 2020 թվականին, որ պատերազմը պրծել է, ահա։ Դես դես մարդ կարել է, որ դերն բարձր է, կայնեցրել են, վեկալել են։ Պատերազմը ավարտվել է նոյեմբերի 9-ին։ Այո։ Վարդանն ասաց նոյեմբերի 9-ից հետո տեղափոխվել են արդեն, այսինքն 2-3 օրից հետո ես եկել եմ ստե բերել։ Եկել եք տանեկ իրենց, հա։ Այո։ Եկել եք որ տան։ Եկել են եւ նորից վերադարձել եւ Վարդանը կարծեմ ի նկատյուններ հենց դա երևի, որ պատերազմից անմիջապես հետո նա նույնպես այցելել է Մարտակերտի շրջան։ Եվ այդ ընթացքում դուք այնտեղ եք եղել։ 7000 առույգ ձայն ուներ։ Քանի տարեկան են Մայրիկն ու Վարդանը։ Մամաս 49 տարեկան է։ Իսկ Վարդանը 35։ Հա, դες այդ 7000 առույգ, համենակ առնվազն 7000-ի մասով գուշակեցի, որ Մայրիկից փոքր է Վարդանը ահագին։ Իսկ Մարտակերտում ուր վերադարձակ նույն տուն, որտեղ որ ապրում եք։ Մեր տունն ենք վերադարձել, որ պետությունն էր սարքել։ Արդեն Վարդանը ձեզ հետ։ Այո։ Հիմա նայում եմ տվյալներին, հասկանում, որ դուք այնտեղ ընտանիք եք կազմել այդ ընթացքում, մինչև 2023 թվականը, հա։ Հա, ես եմ ընտանիք կազմել, ես եմ մարտում երեխս պիտի ծնվի։ Շնորհավորում եմ, բարի ազատում ձեր կնոջը։ Իսկ ով էր, ինչպես եք ընտրել ապագա կնոջը։ Դե ինտերնետով եմ ծանոթացել։ Ահա։ Ինտերնետով ծանոթացել եմ, գնացել ենք իրար տեսել ենք, իր հետ շփվել ենք, տենց ես իրան ամուսնության առաջարկ եմ արել, ինքը չի մերժել։ Դες մեր սիմպաթիա բռնել է։ Որտեղից է։ Ինքը Հաթերքից է։ Ահա։ Դուք մինչև ներկա կինը երբեք ամուսնություն չեք ունեցել։ Ոչ էլ կինը։ Երկուսը իրար գտակ։ Տարիքային նույն տարիքային խմբում եք։ Ոչ, ինքը 31 տարեկան է, ես 24։ Հա, ձեր տանը սովորույթ է բոլոր տղամարդիկ ամուսնանում են, ոնց ասում են, մեծ աղջիկների կանայք։ Անկեղծ ասեմ, սերը տարիք չի արցնում։ Ես լսել էի դրա մասին, բայց դուք այսօր ձեր ընտանիքով ոնց հասկանում եմ եկել եք ապացուցելու դա։ Մելինեն Մարտիրոսյան մեզ հետ զրույց է ունեցել ձեր կինը, եկեք լսենք նրան։ Հարոտո գալիս էր մեր Յանգնում, իմ մամայից ծանելի, որոշ հետ մոտիկա եղել ինքը, գալուց գնալուց սիրահարվել է իմ վրեն, շփվել ենք, որ ամուսնացածը արջի ամուսնուց էս բաժանվել եմ, ախր մի քիչ խնդիր ա եղել իմր մոտ, ինքը խմելուց ա եղել առաջվա ամուսինից դեզել, ես ինչ էի անել, հիվանդանոց եմ գնացել, ռոռո փրկել են, հետո հարուսն էլ եկել այնտեղ, ասել ա չեմ թողնի դու գնաս, ես քեզ պահելու եմ, ինքեր վիոլա են գնում մերը։ Հա, մի քիչ ուրիշ էր պատմությունը, ոնց ինքդ լսեցիր։ Հա։ Հաստատ ինքը մինչև ձեզ այլ տղամարդ է ունեցել։ Այո, իա, այս մանովի զաքսով անցկացած են էլ է, բայց ես ինչու որոշեցի չասեմ ստել։ Չէ, ես հարցրեցի ձեզ, ամուսնացած եղել եք դուք, նա ասացիք չէ։ Ես չէ, ես ամուսնացած չեմ եղել։ Հարութը օբյեկտիվորեն, երբ որ փոքր տարիքից սկսած առանձնապես շատ չի կրթություն ստացել, թեկուզ բազային իրա համար թեկուզ օրինակ ապագայի տեսլականը վերարտադրողական, որ ասում եք սերը, այո, սերը տարիք չի հարցնում, բայց վերարտադրողական ֆունկցիաները հարցնում են, ինչևից է։ Հարութը ապրում է այսօր, այստեղ եւ ինչպես որ ուզում է։ Այսինքն ինքը հիմա հավանել է այդ աղջկան, սիրահարվել է։ Իրա համար միևնույնն է այդ, ես կարծում եմ, այդ գուցե դա նորմալ է։ Հիմա միևնույնն է։ Այդ աղջիկը ամուսնացել է, դատված է եղել եւ այլն, այսինքն առնվազն, երբ որ ես իզուրչի հոր դատաբարությունից էի հարցում։ Եղած լինելն ու դատված լինելը բոլորին տարբեր բաների մասին է խոսում։ Միևնույնն է, վատ իմաստով, բայց օրինակ իրան հիմա այս տարիքում չի հետաքրքրում, այդ քրեական գործը վերջ չի գալիս։ Որոշ դեպքերում ամուսնությունը դատապարտվածություն է։ Մենք էլ դատապարտված ենք ամուսնանալու։ Եթե հումորը մոտենանք, այո, բայց մյուս կողմից էլ իմ համար հասկանալի է։ Ամուսնությանը այլ դեպ այլ տարբերակով մոտենալը ինձ թվում է անլուրջ է։ Հետաքրքիր է, այդ դեպքում ամուսնանալու դեպքում դուժող կողմը ով է հանդիսանում, տղամարդը թե կինը։ Նայած ովում է դուժացնում։ Չէ, իրապես դակատակ է։ Չէ, իրականում դակատակ է, որովհետև Դեր պարոն Դավթյան, խոսքս ավարտեմ, Հարութ ջան, իմ համար շատ ընդունելի է եւ շատ գովելի է, որ դուք նախ չուզեցիք բացահայտել ձեր կնոջ կենս
տեսագրությունից մի բան, որը իրեն է վերաբերում, ինքը իրավունք ունի ասելու։ Իսկ դու գուցե իրավունք չունեք ասելու, եւ դա ինչ-որ մի պաշտպանական էմոցիոնալ պաշտպանություն է։ Մյուս կողմից էլ այո, եթե մարդիկ իրար հոգեպես մոտ են եւ հոգով են իրար գտնում, տարիքը նշանակություն չունի, կինը միայն մարմին չի եւ մի կտոր միշտ չի։ Ունի նաեւ հոգի, եթե մարդը հոգով քեզ գրավեց, այլևս ոչ մի բան այստեղ կարեւոր չի։ Եվ ես ուրախ եմ ձեր ընտրության համար։ Ձեր հետ ուղղակի չենք կարող չհամաձայնվել, անձամբ ես, այո, ես միանշանակ միանում եմ Տիկին Թորոսյանի արտահայտված կարծիքին եւ ավելին փորձում եմ նաեւ ավելի լրացնեմ, դա ի գիտություն նաեւ մեր հանրությանը, ամուսնացած կամ բաժանված լինի կին թե տղամարդ, դա որևէ էական հանգամանք չպետք է լինի, որ հիմք հանդիսանա, որ նրանք իրար հետ հետագայում կյանք կյանք չմիացնեն, տեսեք, ճաշակի հարց է, կատեգորիկ ասել քննա, սա նաև կրթության հարց է, սա նաև դաստիրակության հարց է, այ որ դուք Արուն Օրիջանյան նշեցիք դպրոցում կրթություն, սա նաև հենց կրթական ոլորտում այս ոգին նույնպես պետք է դասավորվի, որովհետև մենք բազմաթիվ դեպքերում ականատես ենք լինում դժբախտ ամուսնությունների, դա չի նշանակում այդ ամուսնությունից տուժողները, որը մի դեպքում կարող է լինել մի տղամարդը, մի դեպքում կինը, երկուսը միասին գործություն, հայերեն չգիտեմ ոնց է, բրաշնի աֆերիստ, չէ, դա գիտեք ցանկացած բազմաթիվ ամուսնությունների են, բայց որ միանշանակ չի, որ եթե ամենիշին զուգահեռ ինքն կարծիքով պետք է ընդհանրապես կյանքում ամեն հարցին լուրջ վերաբերվել, այսինքն եթե դու ոչ թե ապրում ես այս րոպեով, չես լուրջ վերաբերվում, ցանկացած քո գործառույթ, աշխատանք, ընկերական շփում, անձնական, դատապարտված է իջիք դառնալու։ Եթե դու լուրջ ես վերաբերվում, կարող ես մտածես, որ գուցե այդտեղ կարա խնդիր լինի, մի քիչ լուրջ մտածեմ, լուրջ քայլ եմ։ Որ լուրջ ես մտածում, երբ մտածում ես մինչև 40 տարեկան, հետո 40 տարեկանում ասում ես, այն մեկը լավն էր, այն մյուսին սիրում էի, այն մյուսի էլ աչքերն էր սիրում։ Այո, ես հավատում եմ, որ ամուսնությունը կարող է լինել նաև էներգիա, մարդիկ իրար ձգեն, չասեմ հորմոններ, եւ այստեղ փաստ չի, որ այս ամուսնությունը վատ է լինելու։ Ընդ որում, շատ հաճախ պետք է ապրել այսօր եւ այստեղ, դա աստվածաշնչի մեջ էլ ա գրված, 20 թվականի ծիվեր այնպիսի կորուստներ ենք տեսել, գիտեք 20 թվականից հետո ես միշտ մտածում էի եւ հաճախ խոսել ենք այդ մասին, որ մենք պետք է շատ լինեինք փոխված եւ հասկանալ չէ ինչպիսի մանրուքներ են այդ բացարձակ պայմանականությունները, թղթիկների կտորները, ով ում հետ երբ ամուսնացավ, բաժանվեց, սիրեց, կրթվեց, չկրթվեց, որովհետև այն ամենը, ինչ որ մենք պետք է ունենայինք որպես ազգ նպատակ, մենք երբեք այդպես էլ չենք ձևավորել։ Եւ այսօր պետք է, բայց դրա պատճառով չի նաեւ Տիկին Արամյան, որ չենք ձևավորել, որ չկա կրթություն եւ հեշտ է մանիպուլացնել անկիրթ մարդկանց, որոնք չունեն Սահից, այո, կրթությունից է սկսում։ Կա այդտեղ։ Մենք չպետք է կարծենք, որ դա ուղղակի պատահականություն է եւ ինչ որ պարագաների, չգիտեմ, բերում, հա, որովհետեւ իսկապես դա կարևոր է, չունենալով ազգային նպատակ, դու երբեք չես ունենալու կրթություն, առողջապահություն, ամուր ընտանիք եւ այլն։ Եւ այսօր մենք պետք է ամենակրթված մարդիկ, դերասաններն ու գիտնականները, քանի ամուսնություն եւ քանի ամուսնալուծություն են կատարում։ Բայց դա որպես վատ ենք մենք ասում, թե դու գիտես, գնահատականը դրա հետ չի կապված։ Մարդիկ, ովքեր այսօր այստեղ Ելի ունեն ընտանիք եւ ունեն հույս հայրենիքի այս մասում իրենց ճակատագիրը տնօրինելու եւ իրենց երեխաներին արժանի ապագա տալու, դա է կարեւորը, ինչի վրա մենք այսօր պետք է կենտրոնանանք։ Իրականում 2023 թվականին ինչպես դուք, ինչպես ձեր ընտանիքը, ինչպես կարողացավ փրկվել այդ ավտոբուսով եմ ես ստամ 17-ին, որ դուրս պոստերից իջել եմ, դիսկերից իջել եմ, եղնիկներից գնացեմ, մի օր հանգստացել եմ, էքսի օրը կռիվը սկսել է։ Մամային երեխած հարցին, բեկալն եմ իջեցրել ներքև դպրոց, դե տենց մանկա պատվալկա, որ ժողովրդը գնացել են տեղ։ Տարել են դենդեից ուժե, որ լսել ենք, որ մանումը վարչակազմի ղեկավար ուժը ավտոբուսներ ա տրամադրում, որպեսզի հանվի, ժողովրդի մարտակերտը հանվի։ Վեկալն է տարել վարչակազմի մոտ։ Երբ հասաք Հայաստան? 23-ին։ Ահա։ 23, 24-ին էլի։ Քանի բնակավայր եք փոխել մինչև
բարեկամավանում հայտնվել է։ 3 տեղ։ Ահա, որտեղ եք եղել։ Մեկը վայք մենք ելել Կարենից մոտ եմ։ Ահա։ Իր աստունն ենք ելել, որ եկել ենք Կարենով է։ Պրոստը համար հեռախոս մեջա որ ով է ուղակի ծանոթ մարդ է էլի որ եկելա դիմավորելա տարելա իր աստուն հացա տվել տենց ես ուզում եմ հասկանալ ընդհանրապես ինչի չվերադարձակ ձեր մայրիկի կողակցի տուն Վարդանի դե մի քիչ խնդիրներ ա էլի դրա համար չեն գնացել դե համ ու հետ է խնդիրները եղել դե ժողովրդի հետ է էլի խնդիրը ժողովուրդն ով է իրանց հարևանների ման ասել են երեխիքը ձեներ են հանում կռիվ են մի վարկյան Վարդանն ունի տուն իր սեփական տունը ունի շատ ահա դուք չեք ապրում այդտեղ Վարդանը ձեզ հետ ապրում է բարեկամավանում այո ուրիշի տանը այսինքն դա կապված է եղել միջավայրից ոնց հասկացա այսինքն Վարդանի հարևանությամբ գտնվող քաղաքացիները ըստ էության ձեզ չեն ընդունել այնպես ինչպես որ պետք է դե ժողովուրդը Վարդանի ընտանիքի անդամները Վարդանը բացի իրենից այդ տան մեջ ապրող ինչ որ մեկը ուներ երբ որ դուք իր հայրը մահացած է իր մայրն է մեկ էլ աղբերը նրանք էլ էին գողոքողների շարքին չէ ոչ կարող եմ ասել որ պարզապես այո անհամաձայնությունը ընտանիքի մեջ է բայց եթե դուք չեք ուզում մի բարձրաձայնեք ոչ մի հարևան չի կարող ասի դու արի քո սեփական տանը ապրի քո կնոջը թե մի ապրի եկեք լսենք ամեն դեպքում բարեկամավանի հարևաններին բայց իհարկե դադարից հետո այդ ամենը Սեղմեք Join կոճակը ու օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձը ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Beauty Fabric-ի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Beauty Fabric-ում անցնակացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Հայրենիքի այս կողմում հերթական ընտանիքը Արցախից փորձում է հասկանալ ինչպես շարժվել առաջ, ինչ անել կամ ինչպես անել։ Մենք նրանց հետ միասին խոսում ենք այդ մասին այսօր։ Սա կիսաբաց լուսամուտներն է վերադառնալով հիշեցնում եմ բազմանդամ այս ընտանիքին օգնության ձեռք մեկնելու հնարավորություն ունեք նաև դուք այցելելով մեր պաշտոնական կայք կարող եք կատարել առցանց նվիրատվություն կիսաբաց լուսամուտներ.com այլ տեսակ օգնություններ առաջարկելու համար նաև կարող եք օգտվել մեր հեռախոսահամարից զանգարեք +3749349313 մենք հասանելի ենք Viber, WhatsApp եւ Telegram հավելվածներում բարեկամավանում բնակվող ընտանիքի հարևաններից մեկը Տիկին Արուսը մեզ հետ զրույց ունեցավ։ Իրան փոխրությունն են տալիս են, իրանք էլ փողեր ունի նստանալու, մարդիկ չիմ օգտել են, իրանք որեկել են, չէ՞։ Դրսից է Ռուսաստանից բարեկամավանից մարդիկ են եկածել, չի մինը հավա առել, մինը խոզ առել։ Դե մի մորթ մենք ենք դուտում, ես թե կարամ նանց ասեմ մորթիլ մեկ, մի 3 հատ ամնացել, խոսքի ոչ խար են տվել, ուտելիք են տվել, ոչք են տվել, շլանգը տվել են, որ մի բան ասեմ, ամեն ինչ են տվել են։ Որ դուսն ասած ասեմ ինքն իրա տան միջին, որ ասեմ գեղոցոնց վնասա տալի կամ ինչ որ բան ման չէ ինքն իրանով ինքը մի հատ մարդ ունի կան չմակնում ագալիսա էտա առաջում գործ չունի դե ասма որ սիզոնը բացլիկ աշխատենք սինդրիկի կգնամ էսի կգնամ ենի կգնամ ասպանդիել եմ արել արցախել եմ այդ նույն բաներն արել ըստի ով արցախից կա ոչ մինն էլա վարձով չեն տվել բարեկամավանի ես ժողովուրդ մնին էլա վարձով չեն տվել հարևանություն անում ենք գնում ենք գալիս ենք որ ասես ցարևանների հետ վատ են հարևանների ոչ մնի քեփին էլա ոնց դիպչում են ոչ բան են անում ուղղակի իրանք իրանց տան միջին այդ մարդը
որ գնում է մեմեն ինքը ընտանտուզիա ունի գլխի հետ պրոբլեմ ունի ինքն իրան ճղայնանում ինքն իրան ով էլի ոչ թե գալիս է ինձ վնաս տալի կամ այն մնին վնաս տալի կամ այն մնին ես ինչ անեմ չէ կանտուզիա ով ունի հարութ մամայը գլխի հետ մի խնդիրներ ունի հետազոտվել է Դե դա Ջևան ֆինանսական խնդիրների համար չեն կարացել գնալ։ Հարութ ջան, եթե թույլ տաս երիտասարդ այսպես տղա ես, որ տղամարդ պետքա դառնա, շատ կարևոր է ինձ համար, այսպես հոգուս խոսքը ասեմ քեզ։ Գիտես, այս կյանքը շատ ավելի լուրջ է, քան այդ, որ սիրեցինք, չսիրեցինք եւ այլն, ու մակարդակը, որ մի ոչխար տալով չի այս կյանքը, ու այդ մի քիչ հիվանդայով չի, հասկանում ես, եթե Հարութ ջան, դու այս տարիքում ինչ որ բանի ուզում ես հասնել, պետք է ավելի լուրջ վերաբերվես առաջին հերթին քո կյանքին ու դառնալու տղամարդ կայացած քո աշխատանքով, գումարով, մեքենայով, տնով, հասկանում ես։ Ու այդ առումով դեպեսեք հենց գալիս է ինչ որ բանի լավ, միացնենք բոլորս։ Փոքր տարիքից այս տղան ընտանիք է պահել, ինչ ենք մենք իրենից պահանջում։ Հա, կարողա շատ լավ էլ գիտի։ Նայ, շատ լավ մեր բոլորից միացնել մեր գլուխը, երբ որ դու մեր գլուխը միացրածա ոչ մեկս ավունք չունենք բաց այդել մայրիկը ունի այս հիվանդությունը գուցե մայրիկը ասել է իմ հիվանդությունը չբաց այդել բոլորը զոհեն թողեք խոսքը ասա այստեղ զոհի խնդիր չկա հասկանում եմ թողեք ավարտեմ Տիկին Թորոսյան հարութ ջան այո քեզ շատ կմխիթարեն շատ տարբեր տեղերից եւ այլն որ վերջ ամեն ինչ վատա սպասի քեզով ա մի հատ ոչխար նվիրելու իսկ ես քեզ կփորձեմ գոնե ինչ որ իմ կարծիքով երևի օգտակար խորհուրդ տալ հարութ ջան որ երբ որ գնաս զինծառայող աշխատես Փորձի սովորես, երբեք ուշ չի, որ օրինակ քեզ հաղորդեն, որ 127 մետր հարավ կա թշնամի, գոնե իմանաս հարավը որտեղ է, գոնե իմանաս 127 մետրը մոտավոր որն է, այսինքն Հարութ ջան, ես կարծում եմ, քեզ պետքա հնարավորինս քո վրա աշխատես, ինչքանով որ կստացվի, դու զոհ չես։ Եթե եղել ես, փորձի ապրել արդեն այդ տեսանկյունից, Հարութ ջան։ Աշխատի քեզ վրա, գտի քո ուղին, աշխատի, հարստացի ինչու ոչ, մի բան ստեղծի, ապրի։ Գիտեք, ես ուզում էի հարցնել, երբ ենք մենք եղել վերջին անգամ բարեկամավանում, ես հասկացա, որ մենք առաջին անգամ էլ ենք չենք եղել։ Մենք պատկերացում չունենք, թե ինչպիսի վիճակում ենք գտնվում։ Ուղղակի հուշեմ, որ դա Տավուշի մարզում է, որ պատկերացումներով գոնե ճիշտ մարզ գնաք։ Եվ այստեղ խնդիրը հենց նրանում է, որ մենք ընդհանրապես պատկերացում չունենք, թե ինչպես են ապրում մեր գյուղական համայնքներում, հատկապես երբ դրանք ոչ միայն սահմանամերձ, այլև սահմանապահ են։ Ես չգիտեմ, լավ է, մարդիկ ուժեղ են, թույլ են, սիրում են իրենց ոչ այդքան, անում են ամեն ինչ շրջապատի համար, թե, չգիտեմ, սեփական անձի, բայց մեր պետությունը պարտավոր է ամեն նվազագույնով ապահովել բոլոր նրանց, ովքեր բռնի տեղահանվել են, եւ այդ ամենը իրենք չեն անելու որպես հատուկ ծառայություն, նրանք դրա համար ովքեր եւս պրոֆեսիոնալ չեն, ահա բասիկ ի՞նչ տարբերություն միրոպե, պայմանագրային զինծառայողը չգիտի ոչ մի բան, թե կրթության փոխնախարարը կամ առողջապահության տեսչական մարմնի ղեկավարը, իմ խոսքը բոլորին է վերաբերվում, ապրեք ուղեղով ու ինտելեկտով, ոչ թե համակարգը պարտավոր է ոչ թե բազմազավակ։ Ներեցություն Տիկին Արամյան, պետության հիմնական խրախուսական խոսքը ամեն դեպքում մեր ընկերներին Արցախից վերաբերում է սահմանամերձ գոտիներ գնալուն, թե որքանով այնտեղ ձեր ցանկությունները Հարութը ու իր նման մարդիկ կկարողանան իրագործել, ինձ համար առնվազն շատ մեծ հարցականի տակ է դրված։ Այն որ պետությունը կարծում է, որ Արցախը հայերը պետք է շարունակեն սահմանին մնալ, ուղղակի Հայաստանի Հանրապետության սահմանին, որովհետև Արցախինը այդքան էլ, Արցախի սահմաններն այդքան էլ հայկական չէին։ Բայց դրա այնտեղ այստեղ հենց այդ զարգացման ամեն ինչի մեջ, եթե մենք տանք բոլոր հնարավորությունները, ով է ասել, որ այդ ընտանիքը չի լինի ամենաօրինակելին այս բոլոր նախաձեռնությունների մեջ։ Սա է խնդիրը։ Եթե դու տալիս ես մեկնարկային ամբողջական հավասար հնարավորություն, հիմա տարբեր կողմերից եք մոտենում, Նուրջանյանը հույսը կտրել է պետությունից, իր խորհուրդն նրանում է, որ գլուխը գիտես որտեղ է, ձեռքը գիտես որտեղ է, ձեռքիդ վրա էլ մատ կա,
օգտագործի գլուխս քորի այդքան բան բայց հստացած եք վայվույթը ղատ լավ բայց ոչ խար նվիրել ինչ որ դուք չասեք էլ մեկ է վայվույթը լինելու է ցավոք շրջիկ բայց պարոն Ջանյան ես այս տևական ժամանակ անընդհատ ձեզանից լսում եմ զոհականության քաղաքականությունը մեր հերոսների հանդեպ որի հետ մասամբ համաձայն եմ այո մարդը պետք է ունենա գլուխ զոհականացումը այդ քաղաքականությունը որ կա հայ ազգի մոտ անընդհատ որ մենք ամեն ինչը ընդունում ենք զոհի կարգավիճակում ենք մենք փորձում ենք մեզ օգնություն անդադ որպիսի ցուցաբերի ես պատասխանատու պաշտոնից ասում եմ դե ես ինչ անեմ ես ինչ անեմ այո ես ընդունում եմ մասամբ ընդունում եմ բայց տվյալ դեպքում տղան դպրոցական հասակից աշխատել է եւ այլ այստեղ եթե բացակայում է կրթական աստիճանը կամ իրավագիտակցությունը սա բացարձակապես մեղադրական չի կոնկրետ իրականացման պետք է ինքը նաև առողջական խնդիրներ ունի տեսեք ես հաղորդման ընթացքում շատ լուր մնացի որովհետև ուզում էի հասկանալ թե ի վերջո մայրը որ 8 հատ երեխայա ունեցել ինչքանով ինքը առողջ է Տիկին Թորոսյան մի քիչ հակադարձեմ ձեզ բնությունը չի նախատեսում որ ամեն երեխայից հետո պետք է Էկը, ասեմ այսպես, հա, կինը կամ էկը կապ չունի, դա կենթանին է, թե մարդն է, պետք է հյուծվի, ոչ, եթե օրգանիզմը առողջ է, ինքը շատ լավ վերականգնվում է, ասեմ ավելին, որ հղիությունից հետո շատ լավ կարգավորվում են հորմոնալ ֆունկցիաները, նյութափոխանակության շատ լավ ֆունկցիաները վերականգնում են, այսինքն, եթե ինքը առողջ է, հղիությունը պետք է գնա ինը բարենպաստ լինի կնոջ օրգանիզմի առողջությանը, եւ բնությունը չի սահմանափակում 5 հատ թե 15 հատ հղիություն երբեք չի սահմանափակում ուրիշ բան եթե կինը ունի խնդիրներ այո հղիությունից հետո ունենում են տարբեր հիմա դրա համար ես մտածում եմ որ կինը ունեցել է խնդիրներ եւ ոչ միայն հոգեկան առողջության հետ միգուցե շատ եղել ազգային տղան չի կարողանում ներկայացնի հասկանում եք եւ ինչու՞ չէ այդ նախավերջի երեխային այդ խնդիրները կուտակվելով հնարավոր է եւ դրա համար էլ էպիլեպսիան է եղել ես մենք չենք կարող հիմա հաստատել, որտեվ նա կարող է եւ ձերկբերովի լինել, հասկանում եք։ Ասացինք, որ ունի խնդիրներ եւ հասկացա, որ ինչու գլխի հետ կապված ցավեր ունի կամ գուցե հոգեկան առողջության հետ խնդիր, որը իրեն բերում է հիստերիայի, իրեն կռվում է, հա, ինչպես ձեր հարևանը։ Տիկին Թորոսյան, ես ամեն դեպքում ոչ մի հիմնավոր պնդում չէի անի, որովհետեւ չկան որևէ հետազոտություններ եւ այդ կանտուզիա ասվածը եւս պարզապես ընտանիքում տարածված վարկած է, որը փոխանցվել է Հարևաններին, հարևաններից մեկն էլ ձեզ ներկայացրեց այդ վարկածը։ Ձեր թույլ տվեք մի պահ, կարելի է 20 թվականից հետո ապահովության համար փաստաթղթերը նկարել հեռախոսով, պահել փոքր ինչ-որ կրիչի մեջ կամ պատճեր։ Ես օրինակ փաստաթղթերը, որոնք լինեին։ Պետությունը մենք ենք, իրենք են, Տիկին Արամյան, պետական պաշտոնյաները նույնպես այդպես են։ Պետությունը ներմուծ արտերկրից եք ներմուծում այդ պաշտոնյաների, մեզնից են այդ մարդիկ։ Գրագետը թե ոչ ան պարտավորեն Ա չեն անում հիմա ինչ անի, դե չեն անում։ Դե եստեք 50 տարի նույն բանն ասեք։ Գումար իրենց գրպանից չեն տալի։ Գնե, մի բան ասեմ, պարոն Ուրջանյան, ես ձեր հետ շենք կառուցելու կգայ, բայց պատերազմելու չէի գնա։ Որովհետև այդ ամեն ինչ, որ դնում ենք տրամաբանության մեջ, շատ հաճախ հենց տրամաբանությունի ձուրկը արմատների մեջ։ Ես կարծում եմ, որ այս տղային պետք է խրախուսել։ Ի վերջո այս մարդը հանցագործ չի դարձել, թմրամոլ չի դարձել։ Այս տղան մնացել է ընտանիքի կողքին, եւ սա զոհողություն չի, հա, սա իր ընտրությունն է, տեսակետն է։ Մենք ընդհակառակը մենք ոչ ոք։ Ես չեմ հասկանում ձեր պայքարը ինչի է իրար դեմ, եթե դուք տարբեր կողմերից յուրաքանչյուրը իր պատկերացումը ունեք Հարութի կամ նրա ընտանիքի անդամների անելիքների, պարտականությունների, չարած պարտավորությունների մասին պետության կողմից։ Այո, բոլոր կողմերից մենք ունենք շրջապատված խնդիրներ ու ցավոք սրտի, որոշ դեպքերում ինքներս մեր ձեռքը պիտի վերցնենք այդ խնդիրների լուծումը, բայց միևնույն ժամանակ չպիտի մոռանանք պետության մասին, այն մարդկանց մասին, ում ընտրել ենք, խնդրել ենք ու շարունակում ենք անել ամեն ինչ, որպեսզի նրանք մեր վաղվա օրը ավելի լավը դարձնեն կամ առնվազն այդ երազանքներով ապրում են։ Այսօր այսքան առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։